Հայաստանը փրկված է, Նիկոլը ռսների հետ ընդհանուր թշնամի գտավ։ Հարգելի բարեկամ, ձեզ ներկայացնում ենք մամուլի ուշագրավը, բաժանորդագրվում ենք և դիտում մինչև վերջ։ Հայաստանը փրկված է, Նիկոլն ու ռուսները ընդհանուր թշնամի գտան։ Մեզ բացատրեցին 2020 թվականի պատերազմի առեղծվածը, 5 ամիս էլ չանցած։ Դեպի արմավիր կատարած շրջագայության ու հանդիպումների ժամանակ Նիկոլ Փաշինյանի երկու հայտարարությունը արժե առանձնացնել։ Վարչապետը ասել է, որ Հայաստանի անվտանգությունը ապահովելու համար պետք է խորացնել դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Դու գիտեք, որ Հայաստանում կա հայ-ռուսական միացյալ զորախումբ։ Մենք պետք է զարգացնենք հայ-ռուսական համատեղ զորախմբի կարողությունները, ձևակերպենք այդ զորախմբի խնդիրները, որպեսզի այն դառնա մեր անվտանգության ապահովման ամենակարևոր ու արդյունավետ գործիքը, ասել է Փաշինյանը։ Տաղտ կալի է, բայց ինչ արած, շարունակենք ըմբոշխնել։ Երկրորդ հայտարարությունը վերաբերում է տարածաշրջանի գնահատականին։ Ըստ վարչապետի, մեր կանխավարկածը և պատմությունը այն է, որ մենք տարածաշրջանում ունենք բազմաթիվ թշնամիներ։ Բայց եթե մենք տարածաշրջանում ունենք բազմաթիվ թշնամիներ, դա նշանակում է, որ բազմաթիվ ուրիշները մեզ համարում են իրենց թշնամի։ Ինչքան իրենք են մեզ համարում թշնամի, այնքան մենք ենք իրենց ավելի շատ համարում թշնամի։ Եվ այս փոխադարձ թշնամական դոզայի մեծացումը բերում է ճգնաժամերի։ Այո, մենք պետք է կարողանանք վերանայել տարածաշրջանը, տարածաշրջանի մեր գնահատականը, մեր դիրքը, մեր կեցվածքը տարածաշրջանում, իհարկե նաև քաջալերելով և ամեն ինչ անելով, որպեսզի ուրիշները նույնպես այդպես վարվեն։ Սա դեռ բոլորը չէ։ Նախորդին Հայաստանի Հանրապետության ԱԽ-ի քարտուղար Արմեն Գրիգորյանը, պատասխանելով հարցին, Թուրքիան թշնամի է թե ոչ, ասել էր, որ պետք է որոշակի շտկումներ անել մեր մոտեցումներում։ Ակնհայտ է, որ վարչապետի և ԱԽ-ի քարտուղարի հայտարարությունները նույն մոտեցումների շրջանակում են և մեկնաբանվեցին Թուրքիայի ու Բաքվի հետ հարաբերությունների և նրանց զիջումներ անելու համատեքստում։ Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Կոպիրկինի կազմակերպած կլոր սեղանին ԵԱՏՄ ինստիտուտի տնօրեն Վլադիմիր Լեպուխինը պատերազմի և հետպատերազմյա կարգավորումների վերաբերյալ կարծիք էր հայտնել, որ Հայաստանի, Ռուսաստանի և Արցախի ռազմական դաշինքը անարդյունավետ էր, կարելի է ասել, բացակայում էր։ Մեր դաշինքը չուներ ընդհանուր նպատակներ, ընդհանուր թշնամու ընկալում և պատերազմի ռազմավարություն։ Այս կապակցությամբ հարցեր են առաջանում, մասնավորապես հայ-ռուսական համատեղ զորախմբին Հայաստանի անվտանգության մենաշնորը վերստին արդեն 3-րդ թե 4-րդ անգամ պատվիրակելիս, թե քանի կոպեկ արժի ռուսների հետ որևէ հույս կապելը լավ գիտենք մենք և ուկրաինացիները, սակայն դա մի կողմ դնենք, ավելի հետաքրքիր հարց կա։ Եթե Թուրքիան ու Բաքուն այլևս վերանայվում են որպես հայերի թշնամիներ, այդ պարագային ում դեմ է ուղված այդ զորախումբը, նկատի առնելով նաև ռուս-թուրքական անբախտ եղբայրությունը և սիներգիայի մեթոդով տարածաշրջաններ կիսելը։ Լավրով, Պեսկով, ԱՄՆ և ՆԱՏՕ-ի, Ռուսաստանի և Թուրքիայի հակաարևմտյան պատերազմում ընկան 5000 հայ երիտասարդները։ Մենք Արցախում ԱՄՆ-շահերն էինք պաշտպանում ընդդեմ Մոսկվա-Անկարա դաշինքի։ Այդ դեպքում եկեք մնացած Հայաստանը հանձնենք նրանց և գուցե այդպիսով վերջապես տապալենք անիցյալ Ամերիկան։ Այս հարցերը պարզ պատասխան ունեն, այն որ Մոսկվայում հայերին լոխի տեղ են պահում ակնհայտ է։ Հայկական վերնախավի հանճարները այլ տպավորություն չեն թողնում, սակայն խեղկատակ գործիչներից բացի կա նաև հայ ժողովուրդ, Մոսկվայում լսել են իրենց ծնած հայերի մասին, թող Գոգոլի բուլբան կարդան և աշխարհածավալ չափերով չխապվեն, կրակի հետ են խաղում, ստեպն ու տայգան մի օր վառվում ծուխ են դառնում։Մեկ անգամ պարտվել ենք ինքներս մեզ, ինչպես խուսափել նոր ձախողումից։ Հայաստանը պատրաստվում է արտահերթ գործընթացների, անկասկած է, որ այս գործընթացում միահյուսված են ամենատարբեր թե զգացմունքներ, զգացումներ և նաև միահյուսվում են ամենատարբեր քաղաքական խնդիրներ, շահեր, նպատակներ, անգամ շարկումներ։ Մենք հաղթանակ ենք կործրել այդ իսկ հաղթանակի հաստատումից թերևս անմիջապես հետո,
սկսելով պարտվել խաղաղության մրցավազքում, պարտվել պետական շինարարության մեջ, պարտվել պետական կառավարման արդյունավետությամբ, պարտվել ներքին հարաբերությունների կառուցման անարդյունավետությամբ, պարտվել արժեքներով, գաղափարապես և գլխավորը այդ ամենում պարտվելով ոչ թե թշնամուն, որը մեզանից ավելի որակ չի ունեցել, այլ ունեցել է ավելի շատ փող և թերևս ավելի շահեկան դաշնակից, այլ պարտվելով ինքներս մեզ։ Մենք թշնամուն չենք պարտվել, թշնամին չի կարողացել հաղթել մեր բանակին, մենք պարտվել ենք ինքներս մեզ, առաջին հաղթանակից մինչև երկրորդ պատերազմի սկիզբ, պարտվել ենք ինքներս մեզ ամենատարբեր սխալներով և բաց թողումներով, չափազանց ծանր է լինելու գալ հաղթանակի ռեժիմին, գիտակցել սխալները, չտրվել պատասխանատվությունից փախչելու գայթակղության, այլ պայմանավորվել անելիքների շուրջ։ Մենք պետք է ձևավորենք հաղթանակի ազգային նպատակ, որը պետք է լինի համազգային փոխզիջման արդյունք։ Այլ ընտրանք չկա, այլ ընտրանքը ամբողջ պետականության կորուստն է։ Հայաստանում ծանր մթնոլորտ է, որի պատճառների մասին խոսելը բացարձակապես ավելորդ է։ Միևնույն ժամանակ ակնառու է, որ տեղի է ունենում ներքին մի գործընթաց, որի խորքային մոտիվը առանց այդ էլ ծանր մթնոլորտը առավել ծանրացնելն է, արդեն ներքաղաքական նկատառումներով։ Պետք է իցույց դրվի մոտ և հեռու ապագան, հասկանալի է, ոչ թե մակետով, այլ բովանդակային խոսակցությամբ, խնդիրների ձևակերպումով, հստակ նպատակային շարադրումով, այդ դեպքում լուծումները հանրության համար կդառնան հասկանալի, որից հետո կառաջանա արդեն դրանց շուրջ քննարկումների, տրամադրությունների ձևավորման գործընթացը։ Ներկայիս իշխանությունը կմնա այնքան, քանի դեռ չի լինի հանրության հետ այդ լուծումների մասին խոսող նոր քաղաքական ուժ։ Նոր ամենևին չի նշանակում ֆիզիկապես կամ գրանցման վկայականով նոր, նոր ուժ, այսինքն ուժ, որը նոր իրավիճակում կսկսի խաղալ մարդկանց մտքերի, ոչ թե զգացմունքների և բնազների վրա, իսկ անելիքները ահռելի են ներքին ու արտաքին դաշտում, ահռելի ու հրատապ։ Հայաստանում իշխանության որակական փոփոխությունը անհրաժեշտ է և անխուսափելի, բայց այդ փոփոխության վերաբերյալ որոշումները պետք է կայացվեն Հայաստանի հանրության լայն աջակցությամբ, հետևաբար ներքին զարգացումների տրամաբանությունը, միտքը ու էներգիան պետք է ուղղվեն այդ աջակցությունը ստանալուն, դրա համար անհրաժեշտ բովանդակությունը ձևավորելուն, առանց Հայաստանի ներքին կյանքի արտաքին միջամտության, առանց այդ էլ ոչ պակաս պարարտ միջավայրը էլ ավելի պարարտացնելու։ Եթե Հայաստանի ներսում չեն գտնվում առանց բախումների փոխադարձ պայմանավորվածությունների վրա ձևավորվող լուծումներ, այդ լուծումները ոչ միայն արագը գտնվեն դրսում, այլ թերևս դրսում պատրաստ են և սպասում են Հայաստանում իրենց ժամին։ Դրա համար հավասարապես պատասխանատու են լինելու բոլոր այն ուժերը անկախ կարգավիճակից, որոնց գործողությունների տրամաբանությունը կմոտեցնի այդ ժամը։ Նոյեմբերի 9-ից հետո արտաքին մաքոքը մեր շուրջ ոչ միայն կանգ չի առել, այլ նույնիսկ նոր թափ է հավաքել նոր մարտահրավերներով, որոնք բխում են արտաքին իրողություններից այլ ուղություններով։ Նոր տրամաբանության դաշտ են մտնում Թուրքիա-Ռուսաստան, Թուրքիա-Արևմուտք, Արևմուտք-Ռուսաստան, Արևմուտք-Չինաստան հարաբերությունները։ Նոր դաշտ է մտնում Մերձավոր Արևելյան ռեգիոնը արաբ-իսրայելական կարգավորման ռեժիմով։ Այդ ամենի ծավալմանը զուգահեռ Հայաստանը ոչ թե ավելացրել, այլ էապես կորցրել է իր սուբյեկտությունը և դա բերում է լրջագույն ռիսկերի։ Սրանց վերաբերյալ առարկայական զգայականությունից, ներքաղաքական ռազմորկայի տրամաբանությունից և բնույթից դուրս ներքին քաղաքական կյանքն է, որ պետք է Հայաստանում ձևավորի նոր իշխանության վերաբերյալ հարցի առարկայական պատասխանը։ Հետևաբար արդիական է ոչ թե գործող իշխանության և վարչապետի գնալու կամ մնալու հարցը, գնալն է ճիշտ կամ վտանգավոր, թե մնալը հարցադրումը, այլ վտանգավոր է այն, որ ներքաղաքական իրողություններում բացակայում են կոնկրետ և առարկայական քննարկումները, բացակայում է բովանդակությունը, իսկ թե ինչի հետ է գործ ունենալու հանրությունը հնարավոր իշխանապողության դրա անցումային փուլի պարագայում։ Երբ պատասխաններ չկան այստեղ, չի կարող պատասխան լինել հարցին,
իշխանության եւ Նիկոլ Փաշինյանի գնալն է վտանգավոր թե մնալը, կամ երբ գնալը, մինչեւ երբ մնալը եւ այլն։ Այն, որ Հայաստանում նոր իշխանության ձևավորումը դարձել է ժամանակի անխուսափելի հրամայական, վեր է կասկածից։ Ամբողջ հարցը այն է, թե բացի նոր իշխանության հարցից, ներքին քաղաքական դիսկուրսում նոր էլ ինչ իրողության հարց կարող է քննարկվել, առավել ևս այն պարագայում, որ հավակնորդ ուժերը կարծես թե իրենց վրա ստանձնում են միայն, այսպես ասած, ներքին կառավարման արդյունավետության պատասխանատվություն։ Սա շատ լավ է անշուշտ երկրի կառավարելիության արդյունավետությունը էապես և հնարավորինս արագ նույնիսկ կտրուկ բարձրացնելը, սակայն դա իր բռունցքային կարևորությամբ հանդերձ բավարար չէ պետական հեռանկարի համատեքստում։